Այն ժամանակ, երբ որ այսօր փողոցում կանգնած մարդկանց 95%-ը հրճվում էին Նիկոլի գալով, Նիկոլի հեղաշրջումով, մենք դիմադրում էինք, հա՞։ Դրա համար մենք պետք է կարողանանք վերջապես դուրս գալ այդ աթոռա կռիվ ոչի բան չտվող ուրեմն քաշքշուկներից և անցնել մի փոքր ավելի քաղաքակիրթ քաղաքական բանավեճի։ Առավել նենք զզվելի և կեղտոտ գործընթաց դժվար է պատկերացնել։ Ինչքան մեր վիճակը վատանում է, այնքան հումորիստները շատանում են։ Ինչքան էլ ուզում ես դրոշը թափահարի, դրանից ոչ զենքդ կավելանա, ոչ զորքդ կավելանա, ոչ ուրեմն դիվանագիտական կշիռդ։ Բարև ձեզ, Կրկին Ուրբ Պատիրիկուն է և շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմ Կուսակցյան նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, նախ բարի գալուստ, գիտեմ, որ վերջերս եք վերադարձել գործուղումից, դուք ղրիմում էիք և Բիշկեքում մասնակցեցիք միջազգային կոնֆերանսների, նախ մի փոքր կմանրամասնեք ձեր գործուղման, այսպես ասած, արդյունքների մասին։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այո, որոշ ժամանակ եղավ, այսպես ասած, դադար մեր հաղորդման մեջ և այո, կապված էր այդ գործուղման հետ հիմնականում։ Տեսեք, ինչ վերաբերում է ղրիմին, ապա այդտեղ շատ կարևոր միջազգային կոնֆերանս էր, որը նվիրված էր ներկայացնելու գործընթացների զարգացման ուղիների վերաբերյալ և այն փորձերի, որոնք Արևմուտքը փորձում է կիրառել Ռուսաստանը և Ռուսաստանի բարեկամ երկրներին մեկուսացնելու նպատակով և իհարկե այդտեղ ես այն թեզը առաջ քաշեցի, որ մեր բոլոր, այսպես ասած, այն երկրները, ովքեր կանգնած են արևելյան քրիստոնեության գաղափարախոսության հիման վրա, այդ պլատֆորմի, այդ քաղաքակրթական հենքի վրա, այդ երկրները պետք է միավորվեն և այդ երկրները պետք է ձևավորեն միութենական պետություն։ Սա մեկ թեզն էր և երկրորդ թեզը իհարկե վերաբերվում էր մեր հայ համայնքի ղրիմում գործունեությանը։ Շատ կարևոր է ներկայացնել, որ հայերը ղրիմում կարելի ասել եղել են բնիկ ազգաբնակչություն, ազգ, և այնքանով բնիկ, որ ավելի հին են, քան ասենք այսօր այդտեղ պետական լեզուներով օժտված ազգերը։ Բացի դրանից, իհարկե ես դիմեցի Ղրիմի կառավարությանը խնդրանքով, որ հենց Կերչում էր կոնֆերանսը և ես Կերչի եկեղեցու, հայ եկեղեցու վերականգնման համար դիմեցի իշխանություններին, որտեղ եկեղեցին կարիք ունի վերանորոգման և ուրեմն այդ գործընթացը պետք է փորձենք իրականացնել, ինչպես ժամանակին 19 թվականին Եվպատորիայի եկեղեցին փոխանցվեց հայ համայնքին, այսպես էլ ուրեմն պետք է փորձենք Կերչ համայնքում ունենալ արդեն որպես համայնքի տնօրինության տակ գտնվող կառույց մեր եկեղեցին և այն պետք է իհարկե նախապես վերականգնել, որովհետև խնդիրներ կան։ Հանդիպումներ ունեցա և Կերչի հայ համայնքի հետ, և Ֆեոդոսիա քաղաքի հայ համայնքի հետ, Սևաստոպոլ քաղաքի հայ համայնքի հետ, խնդիրները տարբեր են, Ֆեոդոսիան դու գիտեք հին պատմական Կաֆա քաղաքն է, որտեղ միջին դարերում հայ բնակչությունը եղել է գրեթե կեսը, որոշ ժամանակ մի քիչ ավել, մի քիչ պակաս, բայց կես 50%-ի կարգի և մենք այնտեղ ունենք հսկայական ժառանգություն պատմամշակութային, ճարտարապետական, դա եկեղեցիներն են հիմնականում և պետք է նշել, որ Ֆեոդոսիայի հայ համայնքի ղեկավարը Աշոտ Կարապետովիչը շատ ուրեմն նվիրյալ կերպով մասնակցում է այդ եկեղեցիների վերականգնման գործին, մենք այս տարի էլ մի եկեղեցի այդպես վերաբացվեց հին քաղաքում Ֆեոդոսիայի, մեր հայ եկեղեցիներից, հայկական եկեղեցիներից մեկը, որը ժամանակին ուրեմն ասենք կոնսերվացված էր, այսպես ասենք, բայց
մաքրվեց, բացվեց, հիմա այդտեղ ես էլ եմ հում վառել, այսինքն մենք կարող ենք այդտեղ արդեն ունենալ հենց գործող եկեղեցու երկրորդն է, առաջինը այն Սուրբ Սարգիսն է, որտեղ նաև թաղված է Այվազովսկին, և սա երկրորդ եկեղեցին է, որտեղ արդեն նա գործող եկեղեցի է աստեղության։ Էլ եմ ասում, շատ կարևոր է մեր հայ համայնքի ղեկավարի այդտեղ նվիրյալ գործունեությունը, բայց իհարկե պետք է աջակցենք բոլոր հնարավոր միջոցներով։ Դուք դատակաձեռն չէիք գնացել և ֆիլմ էիք տարել ձեզ հետ, այնտեղ եղավ նաև ցուցադրությունը ֆիլմի, այս մասով էլ մի փոքր փակագծերք բացեք։ Ֆիլմը մասնակցեց փառատոնի, փառատոնը անցնում էր Կերչ քաղաքում, դա ուրեմն Բոսպորյան ագոններ, այսպես է կոչվում, Բասպովսկի ագոնը, փառատոնն է, որտեղ և ուրեմն թատերական, և կինոարվեստ, և քաղաքական այս ուրեմն մեր կոնֆերանսը, այդ ամեն ուրեմն տարբեր զուգահեռողություններով անցնում այդ փառատոնը, ասեմ, որ փառատոնի բացման ուրեմն արարողությունը բավականին տպավորիչ էր, շատ ուրեմն այսպես ժամանակակից էֆեկտներով, լազերային եւ այլն, եւ այդ փառատոնին, այո, մեր ֆիլմներ, սա մեր ստուդիայի իրավունք, ստուդիայի առաջին ֆիլմն էր, որ այսպես պատմավավերագրական բնույթ ուներ ծավալուն, կոչվում է Օգտագնացություն դեպի Ղրիմ, և այդ ֆիլմը պատմում է հայ ժողովրդի կապը Ղրիմի հետ, դա հազարավոր տարիների ուրեմն կապ է, որը որ նույնիսկ ավել քան հազար տարվա կապ է, և շատ կարևոր է, որ Ղրիմի ժողովուրդը իմանա, որ հայերը ոչ թե, այսպես ասած, վերջի մի քանի տարվա ընթացքում տեղափոխված ինչ-որ մարդիկ են, այլ բազմադարյան կապ ունեն հսկայական պատմամշակութային ժառանգություն, ունեն Ղրիմի զարգացման մեջ մեծ ներդրում, և դա իհարկե շատերի համար բացահայտում էր, անգամ հայերի համար, և դա ցույց է տալիս, որ մենք այդտեղ պետք է կոչվենք բնիկ ժողովուրդ, այ դրա ներուղված ֆիլմը, և ֆիլմի ցուցադրությունը եղավ, պրեմիերան եղավ այդ փառատոնի շրջանակներում, Կերչ քաղաքում, պատկերասրահում, ի դեպ, ինչ ինչ նույնպես խորհրդանշական էր, և կշարունակվի այլ քաղաքներում Ղրիմի ցուցադրել, արդեն դա հետագա գործընթացն է։ Ինչ տրամադրություններ կային առհասարակ, պարոն Բաբախանյան, հիմա մենք գիտենք, որ դեռ շարունակվում է, հա, Ուկրաինայում հատուկ գործողությունը Ռուսաստանի հանրային շրջանակներում, հա, այսպես ասած պատերազմական իրավիճակ է, մարդիկ ապրում են հանգիստ իրենց կյանքի հունով, ինչ է կատարվում, և ինչպես են վերաբերում նաև Հայաստանի, հա, արտակարգներին, որտեղ հիմա շատերը գտնում են, որ Հայաստանն էլ պետք է որպես ռազմավարական դաշնակից իր, այսպես ասած, մասն ունենար այս հատուկ գործողության մեջ։ Ինչ վերաբերում է ժողովրդին, ապա ես ոչ մեկին չեմ տեսել, ով չի աջակցում այս գործընթացին, որտև Ղրիմը իր մաշկի վրա էր տեսել, թե ինչ կարող էր լինել, եթե նացիստները, որոնք 14 թվականին զավթել են իշխանությունը Կիևում, հեղաշրջման արդյունքում, արևմտյան հեղաշրջման արդյունքում, Ղրիմի ժողովուրդը շատ լավ պատկերացնում է, որ ինչ կարող էր լինել, եթե հանկարծ Ղրիմը հապաղեր և շատ արագ սկզբից չհրճակեր իր անկախությունը և հետո չմիանա Ռուսաստանին։ Ամենա, այսպես ասած, լավ իրենց մաշկի վրա զգացած այդ վտանգը դա հենց Ղրիմի ժողովուրդն է, և այդ առումով Ղրիմը ամբողջությամբ պաշտպանում է այն հատուկ ուրեմն գործողությունը, որը այսօր տեղի ունենում Դոնբասի և Լուգանսկի հանրապետությունների անկախությունը պաշտպանելու նպատակով։ Իհարկե կա որոշակի, այսպես ասած, մտահոգություն մարդկանց մոտ, որովհետև իրենք գտնում են բավականին մոտիկ
այդ գործողություններին, բայց մտահոգությունը ոչ թե այն է, որ ինչ որ կարող է նրանց վնաս տան, այլ ընդհանուր առմամբ ստեղծված իրավիճակի առնչությամբ։ Մնացած առումով կյանքը այդտեղ ընթանում է հանգիստ, տեղի ունենում փառատոններ, ինչպես ասեցի, Սևաստոպոլում մասնակցեցի քաղաքի օրվա տոնակատարություններին, նույնպես շատ այսպես ժողովուրդը մասնակցում էր դրանց, և հրավարություն, և համերգներ, և այլն։ Այսինքն կյանքը գնում է բավականին ակտիվ այդտեղ, և մշակութային, և տնտեսական, կառուցվում են ճանապարհներ, գործարաններ, Կերչում ես իմ գտնվելու օրերին բացվեց ուրեմն նոր գործարան։ Այսինքն մարդիկ մտածում են տնտեսության մասին, մարդիկ մտածում են բիզնեսի մասին, մարդիկ մտածում են մշակութային ուրեմն և հոգևոր զարգացման մասին, և քիչ են ընդհանրապես շատ Հայաստանից, որ գալիս ես ուրիշ, մասնավորապես օրինակ Ռուսաստան, տեսնում ես, որ մարդիկ քաղաքականության մասին շատ քիչ են խոսում, նրանք խոսում են շատ ավելի այլ ոլորտներից, իսկ քաղաքականության մասին այնքանով, որքանով նրանք այո աջակցում են ուրեմն այդ գործողությանը։ Իրավիճակը բոլորովին այլ է Հայաստանում, մեր մոտ ամեն ինչ շատ քաղաքականացված է, և հիմա, այսպես ասած, բոլորը գերլարված, ամեն պահի ասում են, որ հասական է պահը, արդեն երկու ամիս է ընդդիմադիր մի շարք ուժեր փողոցում պայքարում են, մերժում են Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը շարունակում է պաշտոնավարել։ Ինչ կասեք այս մասին, պարոն Բաբուխանյան, ինչու երկու ամիս փողոցում շարունակվող դիմադրություն շարժման պայքարը, այսպես ասած, պտուղ չի տալիս։ Գիտեք, ինչ վերաբերում է Նիկոլին, ապա մենք կռիվ ենք տվել Նիկոլի դեմ, նախ որպեսզի նա չզավթի իշխանությունը և իր զավթելուց հետո ամեն օր։ Մենք, այսինքն ՍԻՄ կուսակցությունը, իր բոլոր հնարավորություններով, և այն ժամանակ, երբ որ այսօր փողոցում կանգնած մարդկանց 95%-ը հրճվում էին Նիկոլի գալով, Նիկոլի հեղաշրջումով, մենք դիմադրում էինք, հա։ Բայց մի բան է շարքային քաղաքացին, երբ որ նա չի խորանում կամ չունի համապատասխան գիտելիքներ կամ ինֆորմացիա կատարվող գործողությունների մասին, մի այլ բան է, երբ որ քաղաքական ուժը մտնում է այդ ուրեմն հոսանքի մեջ։ Եվ այս առումով գուցե այս ձեր ասած նշած այն փաստը, որ երկու ամիս է այո բողոքները լինում են, լավ է, որ բողոք է լինում, դա լավ է, որ բողոքում են Նիկոլի դեմ, բայց բողոքելուց առաջ պետք է բոլոր քաղաքական ուժերը, ովքեր այնտեղ կանգնած են, իսկ հիմնականում մենք տեսնում ենք Դաշնակցությունը և Ռոբերտ Քոչարյան, Դաշնակցություն, այդ ուժերը պետք է նախ բացատրեն իրենց վարքագիծը 18 թվականին, ինչով էր պայմանավորված, որ Դաշնակցությունը, որը երկար ժամանակ հանրապետական կուսակցության հետ դաշինքի մեջ էր և իշխանություն էր, իշխանության կոալիցիայի մեջ էր, Դաշնակցությունը հանկարծ կտրուկ խզեց դաշինքը հանրապետական կուսակցության հետ և աջակցեց Նիկոլի իշխանազավթմանը, և մինչև շուրջ 6 ամիս Դաշնակցությունը կազմում էր իշխանություն, իշխանական կոալիցիայի մեջ էր Նիկոլի հետ, հա։ Մինչև փողոցում չասեց Նիկոլ Փաշինյանը, որ ազատված են նախարարներից։ Հա, բայց մինչև այդ մի քանի ամիս, կարծեմ եթե չեմ սխալվում, 6 ամիս Դաշնակցությունը իշխանություն էր։ Հիմա քաղաքացիները իրավունք ունեն հարց տալ, ի՞նչն էր դրա պատճառը։ Դրա պատճառը այն էր, որ մենք գիտենք, թե ովքեր էին բերում Նիկոլին իշխանության, դա արևմտյան հատուկ ստրուկտուրաներն էին, և արդյոք Դաշնակցությունը ինչ-որ ձևով նույնպես ճնշումների տակ էր այդ նույն ուժերի կողմից, թե դա սխալ հաշվարկ էր, էմոցիոնալ
ուրեմն ոչ քաղաքական, ոչ քաղաքագիտական մոտեցման արդյունք էր, այլ էմոցիայի առումով, թե դա զգտում էր պոպուլիզմով, քանի որ դա էր դուրս գալիս ժողովրդին, ուրեմն պոպուլիզմի դաշտում գործել, դաշնակցություն շատ լուրջ կուսակցություն է, և ես չեմ կարծում, որ զուտ ուրեմն անփորձության հետևանք էր այդ հոսանքի մեջ մտնելը, Նիկոլին աջակցելը, Նիկոլի հետ կես տարի քիչ ժամանակ չի դաշինք կազմելը, հետո դուրս գալը, այսինքն ոչ թե դուրս գալը, Նիկոլն էր հանել, ոչ թե նրանք են դուրս եկել, մի խոսքով այսպիսի գործընթաց տեղի ունեցավ, հա, հիմա մարդիկ բնականաբար այդ ամեն ինչը հիշում են, և շատ մարդիկ, ովքեր չեն միանում, չեն գնում դաշնակցության հետևից այսօր, այդ հարցերը տալիս են. Հաջորդ հարցը, իր դեպ նույն հարցը վերաբերում է նաև Վանեցյանին, որը այդտեղ ուրեմն սկզբից շատ ավելի ակտիվ էր, հետո մի փոքր ավելի պասիվ, բայց նույն հարցը նրան է վերաբերում. Ինչ եղավ, որ ԱԱՑ-ի բարձրաստիճան սպան հեղաշրջման օրերին անցնում է հեղաշրջման կողմնակիցների շարքը, աջակցում է Նիկոլին, դա բավականին ոչ միանշանակ գործելավոչ է, Նիկոլի դառնում է Նիկոլի աջ թևը, ասֆալտին փռողը, հա, ընդդիմադիրներին ասֆալտին փռողն է դառնում, հետապնդում են ընդդիմությանը եւ այլ եւ այլն, հետո ուրեմն մասնակցում է նաեւ Ադրբեջանի հետ ուրեմն այդ գաղտնի բանակցային գործընթացներին, հետո լքում է այն, հետո անցնում է, ուրեմն մտնում է դաշինք հանրապետական կուսակցության հետ, հիմա էլ հանրապետական կուսակցությունից նույնպես մեկ տարի անց այդ դաշինքը խզում է. Դա բավականին այսպես ասենք ոչ հետևողական գիծ է, որը որ նույնպես պետք է բացատրություն տրվի դրան, ինչու պետական բարձրաստիճան սպան, հա, պետական ծառայության սպան կատարեց այդ քայլը, ինչու այդ քայլից հետո այդքան երանդով պայքարեց ընդդիմադիրների դեմ, ինչու հանգարց հետո, մի խոսքով այդ ամբողջ խնդիրը մենք հիշում ենք, չէ՞, մասկի շոուն, որ կազմակերպում էր ԱԱՑ-ն, երբ որ պարոն Վանեցյան դրա ղեկավարն էր, այսինքն մարդիկ ունեն հարցեր, եւ այդ հարցերին պետք էր պատասխանել, կամ կներեք, սխալվեցինք, կամ ստիպված էինք, կամ ինչ-որ այլ բան, դա շատ կարևոր է, որտեղ առաջնորդները, որոնք փորձում են իրենց հետևից տանել զանգվածներ, պետք է այդ հարցերին պատասխանը ունենային։ Բայց բավական ինքնավստահ է Արթուր Վանեցյանը, և հաստատ դիմադրություն շարժումից էլ հայտարարեց, որ առանձնանում է, և սկսում են, այսպես ասած, իրենք իրենց պայքարը նոր թափ հաղորդելով։ Շատ լավ, ես մաղթում եմ հաջողություն այդ պայքարին, եթե այդ պայքարը, այսպես ասած, ուղված է Նիկոլի դեմ, բայց նորից եմ կրկնում, այդ հարցերը դեռևս մնում են չպարզաբանված, և ավելի կարևոր նույնիսկ հարց, իսկ ինչ է լինելու Նիկոլից հետո, լավ, Նիկոլին գցելուց հետո, ով ինչ է առաջարկում։ Ինչ է Օգոստոսի սկզբին առաջարկեն վարչապետի Թեկնածու, ինչ է անելու այդ վարչապետը, նախով է լինելու այդ վարչապետը, եւ ինչ է անելու ամենակարևորը, ինչ է անելու այդ վարչապետը, ինչ ծրագրով է նա գալու։ Այսօր Հայաստանը իսկապես օրհասական վիճակում է, Հայաստանը կանգնած է պետականության կորուստի վտանգի առջև, տարածքային կորուստի վտանգի առջև, շատ ռեալ է դա, շատ ռեալ, եւ ոչ միայն Սյունիքին է վերաբերվում դա, դա վերաբերվում է Գեղարքունիքին, դա վերաբերվում է Տաուշին, դա վերաբերվում է Երևանին, հասկանում եք, եւ չտեսնել դա հնարավոր չէ, այսինքն ցանկացած քաղաքական փորձառություն ունեցող անձ դա տեսնում է եւ գիտի, ինչ ծրագրով ենք մենք գալու, այս կամ այն կամ երրորդը, հա, նրանք պետք է ասեն, ինչպես ենք մենք լուծելու Հայաստանի առջև կանգնած այդ ծանրագույն խնդիրները, Արցախ, Սյունիք, պետականություն, ապագա անվտանգություն, տնտեսությունն է քայքայված, քայքայված տնտեսություն, եւ պետք է մարդիկ կարողանան, ովքեր փորձում են իրենց դարձնել, այսպես ասած, դնել լիդերի տեղ, պետք է կարողանան պատասխան տալ այդ հարցերին,
ասել, որ Նիկոլը վատն է, ես լավն եմ, դա ոչինչ չասել է, հա, մանավանդ այն մարդկանց կողմից, ովքեր ոչ վաղ անցյալում ասում են Նիկոլը ամենալավն է, հա, հիմա դրա համար մենք պետք է կարողանանք վերջապես դուրս գալ այդ աթոռա կռիվ ոչ մի բան չտվող ուրեմն քաշքշուկներից և անցնել մի փոքր ավելի քաղաքակիրթ քաղաքական բանավեճի։ Այո, այս իշխանությունը հանցավոր է, ոչ միայն վատն է, այլ հանցավոր է, բայց մենք առաջարկում ենք այսպիսի ծրագիր Հայաստանը փրկելու համար։ Ընդ որում փողոցում ասում էր, որ ընդամենօրերի հարց է Նիկոլ Փաշինյանի հեռացնելը, բայց հիմա Արթուր Վանեցյանն ասում է, ես դա հումորով էի ասում, հա, բոլորովին էլ օրերի հարց չէ։ Ինչպես սա հասկանալ, իրականում վիճակը այդքան վատ է, թե մենք դեռ հումոր անելու, այսպես ասած, տրամադրություն և ժամանակ ունենք։ Գիտեք ինչ, հումորը ուրիշ տեղ են անում, հա, իսկ քաղաքական պայքարում, եթե դու կոչ ես անում մարդկանց դուրս գալ փողոց, ուրեմն քայլ երթերի մասնակցել, գիշերային ինչ-որ նստացույցների մասնակցել, բախումների է ստանում դեպի, ուրեմն այդ մարդիկ գնում են դեպի բախումների ոստիկանության հետ, կան տուժածներ, կան տուգանվածներ, կան կալանավոր, եւ այսինքն, եթե դու ես, եւ եթե դու առաջարկում ես երկիրը փրկելու, ну, ծրագիր չէ, բայց մեթոդ գոնե, հա, քայլելով եւ դրոշները բարձրացնելով, եւ հետո ասում ես, որ դա կատակ է, ինձ համար դա անհասկանալի է։ Եվ ինչ եք կարծում, այդպիսի հայտարարություններից հետո արդյոք մարդիկ տրամադրված կլինեն կատակով դուրս գալ երկիրը փրկելու միջոցառումների, կարծում եմ, որ անհամատեղելի են դրանք։ Բաբուխան, կարծում եք սպառել է իրեն արդեն Երևանյան փողոցներում ինչ-որ հարավակներ անել, դնել հուշկու հարավակներ անելը, երթեր անելը եւ այլ գործիքակազմը պետք իրարել։ Օրինակ հիմա, քանի որ այսպես ասած օղակը սեղմվում է Բերձորի շուրջ, կան նաեւ տեսակետներ, որ եկեք Երևանի փողոցներից տեղափոխվենք Բերձոր, կենթանի պատ կազմենք, փորձենք գոնե Բերձորը ու Աղավնոն պահել։ Ինչ կասեք այս գործընթացների մասին եւ արդյոք դրանց վրա որևէ ազդեցություն ունենալու է, հա, հանրահավաքներու երթեր անելը։ Նախ եւ առաջ ինչ վերաբերում է հանրահավաքների, դեմ ասում, որ ես գտնում եմ, որ լավ է, որ մարդիկ իրենց բողոքը արտահայտում են այս կերպ կամ այն կերպ, յուրաքանչյուրը իր ոճով, հա։ Եթե դա վերաբերում է Արցախի փրկության, ապա իհարկե Երևանի կենտրոնում քայլելով եւ Արցախի դրոշը ուրեմն բարձրացնելով դժվար թե դրանով կարողանաս օգնել Արցախին։ Հա։ Եթե խոսքը գնում է Բերձորի, ինչպես ասեցիք, հարցի վերաբերյալ, հարցը իհարկե դրված է նոյեմբերի 9-ի համաձայնագրում, որը ստորագրել է Հայաստանի իշխանությունը այն պահին, երբ որ հենց իշխանության գործողությունների արդյունքում վիճակը հասել էր այնպիսի օրասական պահի, որ թշնամին մտել էր Ստեփանակերտի արվարձանները, հա, եւ ժամերի հարց էր, ոչ թե օրերի, այլ ժամերի հարց էր ամբողջ Արցախի անկումը Ստեփանակերտի, եւ ուրեմն հետո մայրաքաղաք ընկնելուց հետո ուրեմն այն մնացած շրջանների, այո, այդտեղ այդ համաձայնագրում գրված է, որ պետք է այդ միջանցքը լինի այլ ճանապարհով։ Այստեղից հարց է ցակում, դե այնտեղ պատ կազմես, ցույց անես, ցույց չանես, եթե գրված է, պետք է կատարվի, եթե չի կատարվում, նշանակում է նոր պատերազմ։ Հիմա ինչպես կատարել այդ հարցը։ Իմ կարծիքով այնտեղ չի գրված, որ այդ բնակչությունը այդտեղից պետք է տարհանվի, եւ կարծում եմ, որ ճանապարհը թող լինի միջանցքի համար այլ, բայց այդ բնակավայրերը, որտեղ որոնք որ կան, պետք է խնդրել Ռուսաստանի խաղապահ ուժերին, որպեսզի նրանց խաղապահ գործընթացը տարածվի նաեւ այդ երկու բնակարանների, բնակավայրերի վրա
եթե մարդիկ պատրաստ են մնալ այդտեղ եւ ապրել։ Եվ խաղապահներին պետք է ուրեմն մինչև հիմա արդեն այս 1.5 տարվա ընթացքում պետք է որ բանակցությունները գնային այդ ճանապարհով եւ մեր իշխանությունները պետք է դրանով զբաղվեին, ու մերը տվյալ դեպքում այսպես հարաբերական։ Հարաբերական է, բայց հա։ Եվ ուրեմն այսօր առաջարկը դա պետք է լինի, որ ռուսները գան այդ բնակավայրերը, ոչ թե մենք էլ գնանք պատկազմենք, հա, բայց մեր պատը այսպես պատը չի, որ անառիկ բերդ է, հա, ցավոք սրտի։ Այսօր Հայաստանը դա չի կարող անել, կարող են անել Ռուսաստանի խաղապահները, սա մեկ։ Երկրորդը, եթե մարդիկ այնուամենայնիվ չեն ուզում այդտեղ ապրել, անգամ եթե նույնիսկ ռուսական այդ անվտանգության համակարգը մենք կարողանանք ինչ որ ձևով բերել այդտեղ, ապա ուրեմն պետք է այդ մարդկանց վերաբերյալ լինեն շատ լուրջ սոցիալ տնտեսական ծրագրեր, այսինքն իմ տվյալներով մի քանի 100 մարդու հարց է այսօր ճակատագիր է, եւ ուրեմն իրենք արցախցի են, որովհետեւ մենք գիտենք այդ շրջանը Արցախի շրջաններից է, եւ պետք է ուրեմն ապահովել մարդկանց եւ շատ ուրեմն կոմպակտ ձևով բնակավայրեր ձևավորել Արցախի Ռուսաստանի խաղապաների կողմից պահպանվող տարածքներում, կառուցել այդտեղ բնակավայրեր, եւ դա նույնպես բանակցային գործընթացի մի մաս պետք է լինի, ում միջոցով կառուցել, ում փողով կառուցել, եթե ուրեմն այդ բնակավայրերը անցնում են Ադրբեջանին, ապա ուրեմն նույն Ադրբեջանը պետք է տրամադրի համապատասխան միջոցներ կառուցելու համար նոր բնակավայրեր, ասենք նոր ահավնո, օրինակի համար եմ ասում, կամ ուրեմն եւ դրանք ուրեմն դնել ռուսական անվտանգության այդ համակարգի ներքո։ Մարդիկ պետք է ստանան բնակավայրեր, աշխատանք, հողեր, հնարավորություն զբաղվել գյուղատնտեսությամբ եւ իհարկե լինեն լրիվ ապահովված, լրիվ ապահովված։ Հակառակ դեպքում, ուրեմն եթե այնպես լինի, ոնց որ տեսեք Շուշիի կամ Հադրութի փախստականները, ինչ որ ոչ ապահոված են, այտենց ոչ կոմպակտ են ապրում, ինչը շատ սխալ է։ Եվ ընդհանրապես հարց կար, չէ՞, որ նույն նոյեմբերինի համաձայնագրով նախատեսված է փախստականների վերադարձ իրենց բնակավայրեր։ Հայաստանի իշխանությունները դրանով բացարձակապես չեն զբաղվում։ Այդու նաև գերիների վերադարձ։ Գերիների վերադարձ, փախստականների վերադարձ, մինչև հիմա արդեն պետք է եւ Շուշի փախստականները վերադառնային, եւ մենք դիմեինք, որպեսզի ռուսական խաղապահները մտնեին Շուշի եւ պահպանեին հայկական թաղամասը, եւ պետք է վերադառնային Հադրութ, եւ այդտեղ պետք է ուրեմն ռուսական զորքը կանգնած լիներ եւ պահպաներ հայերի ուրեմն ապրուստը Հադրութում, մինչև կլուծվեր Արցախի կարգավիճակի հարցը, մինչև կլուծվեր այդ հարցը։ Ցավոք սրտի այդ ուղությամբ որևէ աշխատանք չի կատարվում, դե այն որ Ալիևը ասում է Նիկոլինս խոստացել է Արցախի անունը չգիտեմ ինչ որ ձևով չտալ, երևի այդ խոստումը Նիկոլը սրբորեն պահպանում է՝ ի տարբերություն այն բոլոր խոստումների, որը նա տվել է հայ ժողովրդին։ Բայց այն որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը պետք է չեղարկել, որևէ ընդդիմադիրոց չի կարծես հայտնում, այս հարցում կարող եք ասել, որ իշխանության եւ ընդդիմության, այսպես ասած, ծրագրերը չեն տարբերվում իրարից եւ այնինչ պետք է լինի այդ պայմանագրով պետք է լինի։ Պայմանագրի չեղարկելը նշանակում է նոր պատերազմ։ Պատրաստ է այսօր Հայաստանը նոր պատերազմի։ Կարծում եմ, որ ոչ։ Այլ բան է պայմանագրի հմուտ կիրառումը, որտեղ պայմանագրի հմուտ կիրառումը նույնպես կարող է մեզ շատ դիվիդենդներ բերել։ Այս հմուտ կիրառման համար իհարկե պետք է լինեն մասնագետներ, ինչը այսօր Հայաստանի իշխանության մեջ չկան, պետք է լինեն փորձառու քաղաքական գործիչներ, պետական գործիչներ, այս ուրեմն ուրեմն
կենսագրություն գրեթե չունեցող երիտասարդները դժվար թե դա կարողանան անել։ Եվ դա հենց դա է պատճառը, որ մենք տեսնում ենք հետ-հետե մեր նահանջը։ Եվ մենք տեսնում ենք նաև, որ բազմաթիվ հարցեր կան, որոնք բացարձակապես ոչ մեկ պատկերացում չունի, ինչպես լուծել, այդ թվում Արցախի հարցի վերաբերյալ, այդ թվում այն, որ ընդամենը, ուրեմն, ավելի քիչ քան 3.5 տարուց հետո ռուսական խաղապահների հարցը բարձրանալու է և հայտնի չէ, թե ինչ է լինելու։ Եվ այստեղ այն մարդիկ, ովքեր պարզապես գոռում են, որ մենք չենք տա Արցախը երբեք, և այն մարդիկ, ովքեր ասում են, մենք ուրիշ ճարչ ունենք, իրար հետ նմանություն ունեն, որտեղ ոչ այն ծրագիր չեն առաջարկում։ Ինչպես լուծել Արցախի հարցը։ Պարոն Ավուխանյան, այս Արցախյան, այսպես ասած, դեռ տարածքների իրավիճակի խնդիրը թողած, հիմա ամենաակտիվորեն քննարկվում է հայտնի աղմկոտ ձայնագրությունը Գագիկ Ջանգիրյանի մասնակցությամբ, նա ազդեցության, այսպես ասած, սպառնում էր, պահանջում էր, որ ԲԴԽ-ը այն ժամանակվա նախագահը հրաժարական տա, և նաև հետո տեսանք իր արդարացումը հանրային հեռուստատեսության եթերում։ Ինչ կասեք այս մասին, սա իր փորձառու քաղաքական գործիչ էր, երկարամյա իրավաբան էր, բայց պարզվում է, որ կուտ էր տալիս ԲԴԽ-ի նախագահին, որ հրաժարական տա, սա իր ձևակերպումն է, ի դեպ իմը չէ։ Գիտեք, դա ողբերգություն է, երբ որ երկրի դատական համակարգի ղեկավարը, հա, կամ այսպես ղեկավար անձը խոսում է այդպիսի բառապաշարով։ Բայց դա բնական է, երբ որ եթե Նիկոլը մինչ այդ խոսում էր ազգային ժողովի, ասենք, ամբիոնից և ասում էր, քվանչ եմ տալիս, ինչ-որ տենց այդպիսի բառեր ասում, հա, և հետո դրանից հետո նա ընտրվում է, դա նշանակում է, որ մենք խնդիր ունենք նաև հասարակության մեջ, որ հասարակությունը համարում է, որ այդպիսի բառապաշարով կամ այդպիսի մտածելակերպով մարդիկ կարող են նրան կառավարել։ Եվ անգամ դրանից հետո, որ այդ կառավարման արդյունքում մենք կորցրեցինք գրեթե ամեն ինչ և կանգնացենք ընդհանրապես պետականության ոչնչացման առջև, գտնվում են մարդիկ, ովքեր մտածում են, որ այդպիսի բառապաշարով լավ է, որ մարդիկ այդպիսի բառապաշարով և այդպիսի մտածելակերպով, հա, այսինքն, մարդը հոստովանում է, որ նա խափում էր, կուտ տալը դա նշանակում է խափել, հա, մոլորեցնել, որ նա միտումնավոր խափում էր իր հետ, ուրեմն, բանակցող պաշտոնյային, մոլորեցնում էր նրան, որպեսզի, և դուք հասկանում եք, նա չի էլ հասկանում, որ դա շատ ամոթալի և հակաբարոյական վարքագիծ է, խափել, մոլորեցնել դիմացինին և այլ։ Էլ չասած, որ պարզապես շանտաժ էր սա, այն ինչ անում էր Ջանգիրյանը, դա շանտաժ էր օրինական պաշտոն զբաղացնողին իր պաշտոնից հեռացնելու նպատակով, քաղաքական դրդապատճառներով։ Նորմալ արեց պարոն Ավուխանյան, վզին դրել էին արեց, հա, այսպիսիներ նաև ձևակերպումը, որ համարեց, որ դա իր առաքելությունն է, այսպես ասած, փորձելով բացատրություն տալ, թե նույն բանից է, այսինքն, եթե նրան, այսինքն, նա ասում է, որ իրեն հանձնարարել են, հա, էլի իր բարձր հայերենով, որ նրան հանձնարարել են ստիպել շանտաժի ենթարկել պաշտոնյային, այլ պաշտոնյային, որպեսի նա հրաժարվի և Ջանգիրյանը զբաղեցնի իր տեղը։ Առավել նենք զզվելի և կեղտոտ գործընթաց դժվար է պատկերացնել, սակայն Ջանգիրյանի ամբողջ իր, դուք ասում եք փորձառու, նա մի բանում է փորձառու, խափել, կեղծել, շանտաժի ենթարկել։ Ինչպես դա եղավ, սկզբից ինքը ասում է Լևոնն է, ոնց որ թե Լևոնին էլ է կառավարել է, հա, Տեր-Պետրոսյանին։ Դե ասում է, հա, էդ էլ հումոր եմ արել, էդ էլ ձևակերպեց։ Այս հումորիստները շատ, ինչքան մեր վիճակը վատանում է, այնքան հումորիստները շատանում են։ Ուրեմն, տեսեք, ժամանակին, երբ որ 95-96 թվականին Ջանգիրյանը
կենտրոնական ընտրական հանձնաժողովի փոխնախագահներ, դա ամենասարսափելի, ամենակեղծված, ահաբեկչական ընտրություններն էին։ Եվ այդ ահաբեկչության կնքահայրը Ջանգիրյանն էր։ Մեր կուսակցությունը անցել է այդ ահաբեկչության բովով, մեր մաշկի վրա ենք զգացել այդ ամենը, և շատ լավ գիտենք, ինչ էր նշանակում 95-96 թվականի այսպես կոչված ընտրությունները, հա։ Եվ այս ժամանակվանից Ջանգիրյանը իր բառերով ասած, այսպես ասած, կուտ էր տալիս սրան, նրան և այլ և այլ, և մշտապես, բացառությամբ Սերժ Սարգսյանի կառավարման օրոք, հա, մնացած ժամանակները Ջանգիրյանը ջրի երես էր։ Բնական է, որ ուրեմն այդ ջրի երես մնալով նա սրան նրան կուտ տալով, չգիտեմ ինչ անելով, խապելով, ահաբեկելով, սպառնալով մնում էր ջրի երես։ Հիմա այս մարդը այսպիսի ուրեմն պատկերացումներով լավի և վատի, ճիշտի և սխալի մասին այսօր ղեկավարում է մեր դատական համակարգը, ինչի կապակցությամբ կարելի է միայն ցավակցել մեր ժողովրդին։ Ու այս ակնկալ ձայնագրությունն էլ որևէ հետևանք չունեցավ պարոն Բաբախանյան, ընդդիմությունը մի հատ հանրահավաք երթել, դրա արդիվ կազմակերպեց, քայլեցին, բողոքեցին, արձանագրեցին փաստը ու անցավ գնացի։ Հիմա ի՞նչ է լինելու, հա, ի վերջո ելքը որն է և ի՞նչ է առաջարկում ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրամիության շարժումը, ի՞նչ ծրագրեր և ի՞նչ անել, հա։ Շարժումը առաջարկում է այն, ինչը հենց անվան մեջ արտացոլված է, ստեղծել ուժեղ Հայաստան, որը կլինի Ռուսաստանի հետ, ստեղծել նոր միություն, այսինքն նոր միութենական պետություն։ Մենք այս ճանապարհով ենք տեսնում Հայաստանի խնդիրների լուծումը և ընդհանրապես Հայաստանի փրկությունը, ոչ թե խնդիրը հիմա լուծել չլուծելի հարցն է, Հայաստանի փրկությունը։ Եվ մենք ունենք քիչ ժամանակ, մենք ունենք շուրջ 3 տարի ժամանակ այս խնդիրը լուծելու համար։ Հետևապես մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի փրկենք մեր երկիրը կործանումից, մեր ինքնիշխանությունը, մեր ազգային ոգին և մեր ազգային արժե համակարգը, և դրա համար պետք է հետևել քայլերը անել։ Առաջին մենք հիմա գործադրում ենք մեր հանձնաժողովները, հենց այսօր և երկու շաբթի օրը քննարկվելու երիտասարդական արդեն հանձնաժողով կամ շարժման երիտասարդական ակումբ, մենք ձևավորել ենք այն, արդեն կա ակումբի ղեկավարի թեկնածուն, բավականին հայտնի հասարակական գործիչ, շուտով կհայտնենք այդ ամենը, և կոչ եմ անում երիտասարդներին, ովքեր իսկապես հայրենասեր են և մտածում են իրական փրկության մասին, որը կրկնում եմ, իրական փրկությունը այ մեր ասած ճանապարհն է։ Ինչքան էլ ուզում ես դու դրոշը թափահարի, դրանից ոչ զենքդ կավելանա, ոչ զորքդ կավելանա, ոչ ուրեմն դիվանագիտական կշիռդ։ Եվ հետևապես ուրեմն մենք կոչ ենք անում հայրենասեր երիտասարդներին միանալ մեր շարժմանը և արդեն ձևավորվող այդ երիտասարդական ակումբին։ Երկրորդը, մենք շարունակում ենք ձևավորել շարժման կառուցվածքները գյուղերում, քաղաքներում, և բավականին ակտիվ գործընթաց է դա գնում։ Երբ որ մենք ձևավորենք ամբողջ այդ շարժման և հանձնաժողովները, և ի դեպ մշակութային հանձնաժողովն է շատ այս օրերին ակտիվ, և շուտով մեկնելու է Աղավնո և Բերձոր և Ստեփանակերտ Աբգար Ափինյանի գլխավորությամբ, տեղում մարդկանց հետ խոսելու, հասկանալու և ուրեմն լուծումներ փնտրելու և իրական լուծումներ, հասկանում եք, իրական լուծումներ գտնելու առաքելությամբ, այսինքն մենք երբ որ ձևավորեցինք մեր բոլոր հանձնաժողովները և ձևավորեցինք մեր, կձևավորենք մեր շուտով բոլոր գյուղերում, քաղաքներում մեր կառույցները, հաջորդ քայլը կլինի հանրաքվել Հայաստանը և Ռուսաստանը միութենական պետության մեջ
տեսնելու նպատակով։ Սա միակ լուծումն է, եւ եթե մենք այս անգամ էլ հապաղենք, կրկնում եմ, Թուրքը կլինի ոչ միայն Ահավնոյում կամ Արցախում, կլինի Երևանում։ Ինչպես է հասնելու, հա, այդ այսպես ասած նպատակին, ինչ ճանապարհային քարտեզով, դրա համար պետք է օրինակ ժամանակավոր կառավարություն, ինչպես մյուս ընդդիմությունն ասում, առանց Նիկոլի Հայաստան լինի, որ հասնենք այս նպատակին, վարչապետի թեկնածու, ինչպես նորից հա կան տեսակետներ, որ պետք է հայտնել եւ դրա շուրջ փորձել կոնսոլիդացվել, այսպես ասած գործիքակազմերը պետք են այդ նպատակին հասնելու համար։ Առանց Նիկոլ պետք է Նիկոլի հերացումը դա պարտադիր պայման է։ Ինչ վերաբերում է ձեր ասած ժամանակավոր կառավարություն, վարչապետի թեկնածու եւ այլ եւ այլ, այդ հարցերը մենք չենք բարձրացնում հիմա։ Որովհետեւ հարցը այն չէ, թե որ անձն է լինելու վարչապետ, հարցը այն է, թե որ ծրագիրն է իրականացվելու։ Երբ որ կգա պահը արդեն ծրագիրը իրականացնելու, կգտնվեն մարդիկ, ովքեր կլինեն լավագույնս պրոֆեսիոնալներ այդ ծրագիրը իրականացնելու, որովհետև այդ ծրագիրը եւ քաղաքական ծրագիրը, քաղաքական դիվանագիտական եւ տնտեսական, որտեղ մենք պետք է մեր տնտեսությունը փրկենք այն առումով, որ մենք պետք է կարողանանք Ռուսաստանի հետ գտնել այդ, ուրեմն, տնտեսական ինտեգրացիայի, խոր ինտեգրացիայի բանաձևը, որը որ կաշխուրացնի մեր տնտեսությունը, եւ լոգիստիկայի հարցն է, այսինքն ճանապարհների հարցն է, որովհետեւ առանց ճանապարհների նույնպես տնտեսություն չի կարող գործել, եւ ազգաբնակչության թվի վերականգնման հարցն է, որովհետեւ դուք տեսնում եք, որ մենք կործանման վիճակում ենք, մարդ չի մնացել, գնում ես այլ երկրներ, տեսնում ես ավելի շատ հայեր են, քան ստեղ Հայաստանում, եւ այս բոլորը պետք է, դրա համար պետք է լուրջ մասնագետներ, քաղաքական գործիչներ եւ անձերը ի հայտ կգան, երբ որ մենք կավարտենք առաջի հերթին այդ ամբողջ ծրագիրը, ինչ որ ես ասացի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։